Ողջույն, դոկտոր Սրումի YouTube-յան ալիքում դարձյալ ես եմ ձեր մանկաբույժ Անահիտ Գրիգորյանը, Կրոհելֆի հերթական հաղորդման շրջանակներում։ Այսօր միասին փորձելու ենք կոտրել 5 ամենատարածված միֆերը, որոնցով դուք դիմում եք մանկաբույժներին։ Հարգելի մայրիկներ, չկա բժշկության մեջ նման ապացույց, որ կղանքի գույնը կապ ունենա ականջաբորբի հետ։ Այնպես որ, եթե ձեր երեխան սնուցվում է կրծքով, նրա կեղտը կարող է ունենալ բոլոր գունավորումները, սակայն դա բնավ չի նշանակում, որ ձեր երեխան ունի ականջաբորբ։ Կրծքի կաթը լավագույն սնունդն է ձեր նորածին երեխայի համար, եւ չկա նման ապացույց, որ ավելի յուղային կամ քիչ յուղային կրծքի կաթերը նպաստում են երեխայի ավելի լավ կամ վատ աճին։ Այնպես որ մշտապես մտապահեք, որ կրծքի կաթը ձեր երեխայի համար լավագույն սնունդն է, եւ եթե երեխան քաշը չի ավելացնում, ապա պատճառը ձեր կրծքի կաթի յուղայնությունը չէ։ Դիմեք մանկաբույժի հասկանալու վատ քաշի ավելացման պատճառները։ Չկա բժշկության մեջ ապացուցված փաստ այն մասին, որ երկրտն արտադրությունը որևէ կապ ունի վիտամին D-ի մակարդակի հետ։ Եթե ձեր երեխան շատ է քրտնում, ամենայն հավանականությամբ դուք գերտակացնում եք երեխային, սակայն այնուամենայնիվ, եթե ունեք կասկածներ, դիմեք մանկաբույժի հետազոտվելու նպատակով, սակայն ինքնուրույն մի բարձրացրեք վիտամին D-ի տրվող տեղաչափը։ Երեխայի քթին դիպչելով երբեք չեք կարող հասկանալ, ձեր երեխան մրսում է թե ոչ։ Քիթը ականջները մշտապես ավելի սառն են, քան մարմնի մնացած մասերը, կապված անատոմիական առանձնահատկությունների հետ, եւ դիպչելով երեխայի քթին, այն էլ ձմռանը, դուք չեք կարող փաստել այն մասին, երեխան մրսում է թե ոչ։ Հագցրեք երեխային եղանակին համապատասխան, իսկ եթե կասկածներ ունեք, որ երեխան մրսում է, կատարեք ջերմաչափում։ Օրգանիզմի ջերմությունը ընդհանուր առմամբ կլինի նորմայից ցածր։ Երեխայի լացը, առավելևս նորածին երեխայի լացը, սովորաբար արտահայտում է երեխայի որևէ ֆիզիոլոգիական պահանջ, նա կամ քաղցած է, կամ ունի որևէ ցավացող եւ անհանգստացնող խնդիր, կամ պարզապես ցանկանում է լինել ձեր ուշադրության կենտրոնում։ Այնպես որ լաց լինող երեխային անհրաժեշտ է գրկել, նրանց անհրաժեշտ է ձեր գուրգուրանքը, անհրաժեշտ է ձեր խնամքը, եւ այդպիսով երեխան բնավ չի սովորի անցկացնել կյանքի մյուս բոլոր գիշերները ձեր գրկում։ Պարզապես դուք կբավարարեք երեխայի ֆիզիոլոգիական պահանջը լինել ծնողի ավելի մոտ, զգալ ծնողի ջերմությունը, եւ դուք կլինեք այդ դեպքում միանշանակ ճիշտ։ Սիրելի մայրիկներ, ուզում եմ, որ դուք բոլորդ լինեք տեղեկացված։ Այսօր ինֆորմացիան շատ հասանելի է։ Հասանելի եւ գրագետ ինֆորմացիայի աղբյուրներից մեկը դոկտոր Շրումի YouTube-յան ալիքն է։ Բաժանորդագրվեք մեզ, հետևեք, ղեկ ձեր հարցերը, եւ մենք սիրով կպատասխանենք։ Ձեր հետ ձեր մանկաբույժ Անահիտ Գրիգորյանն էր։